Ունենք արյան բարձր ճնշում, իհարկե, անպայման բժշկի կատարել սրտի էխոսրտագրություն, եթե արդեն ճնշում կա, ուրեմն նշանակում է այն ազդել է նաև սրտի վրա։ Սրտի էխոսրտագրությունը 5000 դրամ է և դուք կարող եք բուժումից հետո ձերբազատվել այդ ճնշումից։ Բայց ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս սոխի կճեպները, ընդ որում կարմիր սոխի կճեպները, և այդ կճեպները առանձնացնելով ընդամենը մոտավորապես 3 սոխի կճեպ լցնում ենք 200 գրամ ջրի մեջ, եռացնում ընդամենը 2 րոպե, վերցնում կրակից և խմում օրը 50 գրամ ամեն առավոտյան։ Սիրելիներս, կտեսնեք, որ ձեր ընդհանուր վիճակը կլավանա, արյան շրջանառությունը կլավանա, էներգիան կշատանա, նաև այն մաքրում է անոթները խոլեստերինից։ Ասեմ ձեզ նաև, որ անպայման պետք է դիմել բժշկի և հետազոտվել, որովհետև ճնշումը առանց պատճառի չի լինում։ Կողմնորոշվել, որ օրգանն է և բուժվել։